հարվածությունը թեմի հարգելի հետևողներ կզրուցենք Էդվարդ Չարմազանովի հետ։ Պարոն Չարմազանով, իրավիճակը այսօր Բաղրամյան փողոցն ինչպես կնկարագրեն, ոստիկանության գործողություններին ինչ որակում կտան։ Ոստիկանության գործողությունները ոչ իրավաճապ էին, այլ օրինականություններ, բռնություններ, հակաժողովրդավարություններ, եւ Նիկոլ Փաշինյանը երևի Որոշենա ինքս կա ժողովուրդը, ամեն ինչ այդ ժողովուրդը ավելի շատ հավաքվի։ Որտեղ խաղաղ ցուցարարները էին, որոնք բանտերը չէին ունենում։ Մի անգամից ծեցին հատուկ միջոցներ կիրառելը։ Եվ կիրառում են հիմնականում այն ավելի հերոշակերի վրա։ Սա բռնություն է։ Մի մարդ, որը խոսում է ժողովրդական բաստիոնից, երկրորդ անգամ արդեն սեփական ժողովրդի վրա կրակեց։ Ամեն դեպքում քնչական կոմիտեն զանգվածային կանխարգությունների դրվագով է գործը հարուցել։ Քնչական կոմիտեն ինչ ասած կարա հարուցի Նիկոլի Հրահանգով, չի՞։ Ես ընդ զանգվածային որևէ անկախության շուտ չեմ տեսել։ Ձերոք բոլորը խելոք կանգնած էին, մեկը միանգամից գցին հայաշեշտությունը ո՞ն էր այդ հավիքուճոսը կիրառելու։ Ո՞ն էր։ Ինքը Փաշինյանը ասում է, որ ես էլ եմ նախկին իշխանությունների ժամանակ պետք էր ոստիկաններին աչքի ստակնել կամ հաստատեց ու դեն չէ, դա ոստիկանի գործն է։ Ոստիկանը իր գործը բտյանի օրենքի սահմաններում որևէ անհրաժեշտություն չկա, ամեն ինչ հանդարտ է։ Պատգամավորները կարծեմ մոտեցել են իրաց հետ խոսելը, որ մտնեն այդտեղ ու միանգամից մեկը տեսակ ծուխա, հետո տեսի քրակը։ Մենք հետևի շարքեր շատ ոչ չեն, դենի մի քանի շարքեր ենք, ես հետո մոտեցա, մոտեցա Բաղկանուր։ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ կարող, Նիկոլ Փաշինյանը 5000 զոհն է արդարացնում, Նիկոլ Փաշինյանը Արցախի հասնումն է արդարացնում, Նիկոլ Փաշինյանը զոհ պարլամենտում ինք իր դեմ հերթական ցուցմունք է տվել, հերթական ցուցմունքը մա, այո, մարդը որ կանգնի 18 թվին Արցախ Հայաստանի հետ, մարդը որ բոլորի տալիա պատերազմի ասպապե Արցախ Ադրբեջան է, պետք է հայասին։ Այդ քո սխալի արձակում 5000 երեխա զոհվել, արա։ Ինչի մասին է խոսքը։ Եվ գիտեմ, հարը։ Ստեղծած իրավիճակում լավ ինչ։ Իրա հրաժարականն արդ ծավը ռիփսի մեջ է։ Մարդիկ սրանի 4 անգամ քիչ է ժողովուրդ։ Գրակեցի մարդիկ շատացա։ Խանա, խանա։ Ես ընդեմ եմ եղել բոլորը նկարահանումները կան, էլի։ Լավ, կարող եմ ով է եղել, հա։ Սրբազանը, կազմակերպիչները հայտարում են, որ ով ճիշտն է դի, ով բանալի դանդ սադրիչներ են, մեզ հետ կապ չունեն։ Իրանք, եթե շշը նդրեք, կարող են իրանք են իրանք, բայց համար շարածի վրա կրակում են, ոչ ոչ ձող կար, ոչ զենք կար, ոչ ինչ կար, մարդիկ էլ ձերները բարձրացի սպահում են, 10 քանի հատ կրակեցի ոչ, ընդեղ մանկահասակ են, երեխաներ կային, կանայք կային, Սայան Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարության պատկերը, այդ ԱՄՆ դեսպանները, այդ եվրոպական կառույցները, այդ որ սուտի մուտի խոսում են ժողովրդավարության բաստոնից, թող տեսնեն, թող տեսնեք ում են բերել իշխանության և ինչ ժողովրդավարության ա, դիտե, այս սաղ մարդիկ կանհա գիշեն, հա, ուշ չեն կիրառել մարդիկ հերան փողոց։ Եվ շնորհակալ եմ քաղաքականից, հետո պարոն Շարմազանը։ Այդքան հետո Փաշինյանը ազգային ժողովում հոգորտում մատ է ծախսում։ Գայա բախերից է, Ռիփսի մեջ ջան։ Հիշում եք այն նոյեմբերի դիվորելի գորումը։ Ինքը ադեկվատ չի, իր իշխանությունն էլ ադեկվատ չի։ Ադեկվատ չէ ինքանը, որ իր մարդ չկա, որ գնասի պարոն Վարչապետ։ Հետ գնա, այս փազան շարժումը հաշտության մասին է, ուսանալով քո լավագույն շաստը, մեր պետության լավագույն շաստը հաշտությամբ ամեն ինչ ավարտելու։ Դուք չեք տեսնում, որ կարծան երրորդը։ Կերակեցի մարդիկ շատ։ Ինքը եթե իր ապեն դաուժեր ծծումը, իսկ պետք է հաշտության համերաշխ Հայաստան, Նիկոլի եւ մեր թշնամիներին պետք է ծծումներ Հայաստանը։ Ես ծծումներ պետք չի, ես պետք է խաղաղ համերաշխ ազգային հիսունյական Հայաստան։ Բայց այսօր ինքը իր կրակոցներով դրեց է ոսման մեղի բունը մտու բան են անում։ Մարդիկ իրանց համար կառնած են։ Կանայք ընկան, ոտրից դուք տես մանկահասակ երեխեք կանայք։ Չի կարելի, չի հասկացան։ Այդ ոստիկաններն են շշկրվել, դրանց մեծ մասը, որ հետները խոսում ես, նայում են դեմքից, գումես, որ իրանք էլ են հասկանում, որ ճիշտ չեն անում, մեղմ ասած։
Ես դատապարտում եմ, դատապարտում եմ բռնությունը, դատապարտում եմ ոստիկանությանը ժողովրդի դեմ հանելը, դատապարտում եմ Նիկոլ Փաշինյանի թիմի այսօրվա պահվածքի գլխավորությամբ ազգային ժողովը, դա սադրիչ պահվածք է, սադրիչ։ Պարլամենտում քաղաքական ընդդիմության վրա հարցակումները, իր այդ գորգորալը, Ռուստամյան Արմենիան հանգիստ հարցատարի ինքը գոռում է։ Ես ամեն ինչ ինչից սկսեց իր նյարդային ոչ ադեկվատ պահվածքից։ Ու ծափ են տալիս։ Դե դրանք տես են, Արցախ ազգում ծափ են տալիս, Մարտյան զույգերակում են ծափ են տալիս։ Մնում է թաղման էլ գնալ, ծափ տալու բրծունեն։ Հավոլի թաղ։